Մեր թաղի տղերքը հեռուստասերիալը այս օրերին ամենադիտվող ու քննարկված հեռուստասերիալներից է։ Թելման Խաչատրյանը, Էթերի Ոսկանյանը, Անահիտ Մանուկյանը եւ մյուս դերասանները հաճախ են կիսվում տեսանյութերով եւ նկարներով նկարահանման հրապարակից։ Այս օրերին Թելման Խաչատրյանը Ռաֆի դերակատարը մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կալիֆոռնիա, իսկ Ծյուրիքի դերակատար Արսեն Լևոնյանը մեկնել է Մոսկվա։ Հեռուստադիտողների մոտ հարց է առաջացել, արդյոք դերասաններն ընդմիշտ են մեկնել։ Արսեն Լևոնյանը մեկնել է նոր երգի ետևից, ինչպես նշել է դերասանը։ Իսկ Թելման Խաչատրյանը չի նշել Ամերիկա մեկնելու իր նպատակը։ Ամենայն հավանականությամբ դերասանները շուտով կվերադառնան եւ կշարունակվեն հեռուստասերիալի նկարահանումները։ Գրեք մեկնաբանություններում, թե որ դերասանին եք ավելի շատ սիրում՝ Թելման Խաչատրյանին, թե Արսեն Լևոնյանին, եւ անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին նորություններին տեղյակ լինելու համար։